մայրս ինձ բերեց Թովմաս Պողոսյանի մոտ, որպես շատ լուրջ եւ սիրված արվեստագետի, որպիսի խորհուրդ տա, թե ես ինչպես պետք է շարունակեմ այս ասպարեզում իմ հետագա քայլերը։ Պատկերացում չունեի անգամ, որ կարող եմ ես ընդգրկվել Սայատովա անսամբլում որպես երգչուհի հետագայում։ Եվ սիրելի Թովմաս Պողոսյանը ինձ վերցրեց որպես Սայատովա անսամբլում ազատ ու կնդիր։ Ես լսում էի այնպիսի երգեր, գրառում էի արագ-արագ իմ լսածը, որ երբևիցե չէի լսել եւ կարծում եմ շատ մարդիկ Հայաստանում մեր ժողովուրդը առհասարակ ուրել որ լինեն չեն լսել շատ-շատ բազմաթիվ երգեր, որ լույս աշխարհ է հանում Թովմաս Պողոսյանը։ Ես ապրում եմ այդ երգերով եւ իմ կյանքն առանց այս երգերի, այս արվեստի ես չեմ պատկերացնում։ Հավասուն դարդերը ծովեր, դարձյալ մեզ տեղի արգը գովեր, հեծ էլ չի խոսի խարովեր, համար ասել է, բլբուլ ասել է, Ցաղկադալար մեր սարերում մի եղնի գտեսա, նրա տեսքով զմայլեցի ինչ հերաշքեսա։ Ամեն մարդ էլ զենք է վերստում, բայց թե որս կան, չի լինի։ Անտառում կենթանի շատ կա, բայց թե ջերան, չի լինի։ Ամեն գերող ու մերողից բանաստեղծ գուսան չի լինի, հավատացեք, գուսաներին տիրոջ օգնություն է պետք, դա տիրոջից է տրված այդ բարեշնորհը, աշուղներին ընդհանրապես տերն է կամենում, տիրոջ կամքով են դառնում աշուղ։ Նշանակ զուրվում ես երկի հետ, մտնում ես երկի աշխարհը, և աշուղի գրած խոսքը դառնում է քոնը, դու այդ խոսքի կրողը և փոխանցողն ես դառնում։ Դիվանիս ցուցիտ մեռնել եմ, դրի դոսքով, քաղցր խոսքով, գրակիս վերածում դիրնել եմ,